մարդիկ կան, որ ասում են, ինձ թուրք են ասում, ես չեմ վիրավորվում։ Ես ուզում եմ մի հատ իրական դեպք պատմեմ իմ կյանքից, որ տեղի է ունեցել 1986 թվականին, որ առաջի անգամ բարեկամքի խաղեր էին անցկացվում։ Ուրեմն մոտեցանք հյուրանոցում, մոտեցա վերելակին, որ նստեմ, տեսա թուրքեր են կանգնած, որ պետք է նստեն, որ դռները բացվեց, այս թուրքերը մտան, ասի լավ, սրանք թուրք են, թող եթան, ընկերոջս, էլի, մենք մյուս լիֆտով կեթանք, բան, ընդեից մի հատ թուրք թե վիրավորվեց, թե ինչ արեց, ֆռաց ինձ, թուրքը դու ես։ Արա ասի, չէ, ես հայ եմ, դու ես թուրքը։ Բա ես թուրք չեմ, բա ասում եմ, բա ինչ ազգ ես։ Հա, Թուրքիայից եմ։ Ինչ է ասածս։ Թուրքը ամաչում է, որ ինքը թուրք է, բայց Հայաստանում ես մարդիկ եմ լսել, որ իրանց ասում են, որ իրանք իրանց բերանով են ասել, որ ինձ ասում են թուրք ես, ես չեմ վիրավորվում։ Այդ է իմ համար ցավալի, որ այսօր տենց մարդիկ կարողանում են գործողություններ կատարեն երկրում ու իրենք սենց հրաշալի մարդու հետ, այն, գիտեք, փողոցային այն շակալների նման հարձակվեն հազար կողմից, որ առյուծ են տեսնում, չէ, շակալները ամեն մեկը մի հատ կծի փախնի, կծի փախնի։